1982 թվականին Sony եւ Philips ընկերությունների կողմից ստեղծվում է աշխարհում առաջին CD սկավառակը։ Ճապոնական Sony եւ Նիդերլանդական Philips ընկերությունների պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Բաց TV-ի երկրպագուներ։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ մարտ ամսվա կանխատեսումները գույսի նշանի համար եւ այսպես։ Գույսեր։ Մարտի սկզբից, հենց 1-ից մինչև մարտի 3-ը Վեներան ասպեկտացիականի Սատուրնի հետ դա կլինի ձեր 5-րդ եւ 8-րդ տները եւ այստեղ կարծարծվի երեխաների թեման, որը միգուցե ձեզ անհանգստություն պատճառի, իսկ եթե դուք սպասում եք ինչ որ գումարի, հնարավոր է որ այն մի քիչ ձգձգվի։ Եվ այդ իսկ պատճառով հիշում ենք, որ հետընթաց Մերկուրին գտնում է ձեր ջրհոսի նշանում, դա 6-րդ տունն է, ինքը մարտի 4-ից մինչև 16-ը մարտի, իհարկե 10-ից արդեն նա ուղընթաց կլինի, գտնում է ձեր 6-րդ տանը, ինչ է դա նշանակում, դուք այդ ժամանակ, դուք պաստորեն այդ հետընթացը ձեզ տրվում է, որպեսզի դուք կատարեք ձեր խոստումները, ձեր պարտականությունները, եւ դա իհարկե իր հերթին թույլ կտա ձեր կբերելու նոր պայմանագրեր եւ նոր պարտներներ իհարկե։ Մարտի 5-ին, սիրելի գույսեր, Վեներան մտնում է ցուլի նշան, ինքը այդտեղ կմնա մինչև ապրիլի 3-ը։ Դա Վեներայի համար դա իր տունն է, ինքը այդտեղ շատ լավ է իրեն զգում, եւ դա ձեր 9-րդ տունն է։ Դուք հնարավոր է բուրըն գործունեությունից հետո որոշեք ձեր լարվածությունը թուլացնել, եւ իհարկե երբ նորից մարտի 5-ին Վեներան միաժամանակ լավ սեքստիլ է անում, լավ ասպեկտացիա է անում Մերկուրիի հետ, դա ձեր 9-րդ եւ 6-րդ տներն են, նշանակում է, որ դուք հնարավոր է լավ ինֆորմացիա ստանաք ձեր աշխատանքի կամ ֆինանսների հետ կապված, ինչն էլ իհարկե ձեր կնպաստի ձեր ինքնազգացողության լավացմանը եւ բարելավմանը։ Մարտի 8-ին արևը միանում է Նեպտունի հետ ձեր 7-րդ տանը։ Ուզում եմ հիշեցնել, որ սա բացառիկ երևույթ է, բացառիկ դեպք է, որովհետև Նեպտունը նախ գտնվում է իր տանը ձկան նշանում, եւ պատկերացրեք, որ արևը միանում է Նեպտունի հետ նույն աստիճանում հենց մարտի 8-ին, իսկապես դա բացառիկ է։ Այնպես որ փորձեք այդ օրը անցկացնել շատ լավ բուրըն, որովհետև էմոցիաները, կրքերը կլինեն, կհասնեն իրենց պիկին։ Եվ քանի որ դա վերաբերում է ձեր 7-րդ եւ 9-րդ տներին, ասեմ, որ այլ մարդկանց կողմից կարող են լինել լավ առաջարկություններ, ռոմանտիկ հանդիպումներ, միգուցե ամուսնության առաջարկ ստանան գույսի նշանի տակ ծնվածները, քանի որ հենց ձեր տանն է լինելու Լիա Լուսինը, իսկ այն կլինի մարտի 9-ին, ուրեմն, եւ քանի որ դա ձեր նշանում է, սիրելի գույսեր, միգուցե մի քանի բան այդպես բացահայտի, որովհետև Լիա Լուսինը դա կուլմինացիան է, եւ քանի որ 7-րդ տունն է նաեւ վերաբերում է ձեր 7-րդ տանը, միգուցե շատ գույսեր ի վերջո որոշեն առաջարկություն անել, երկար, ասենք, ընկերություն անելուց հետո, շփվելուց հետո, ի վերջո նրանք առաջարկություն կանեն, երկար մի մտածեք, որովհետև ձեզ ես գիտեմ, գույսերը շատ են այդպես հաշվարկանում, պետք չէ այդքան երկար, եթե դուք ինչ-որ ժամանակ շփվել եք, ես կարծում եմ դա բավական է, որպեսզի դուք առաջարկություն անեք, որովհետև ձեր նշանը Լիա Լուսինը, եւ իհարկե մարտի 8-ին արևի եւ Նեպտունի միացումը դա հիասքան ժամանակահատված է, որպեսզի դուք իրականացնեք ձեր անձնական կամ լուծեք ձեր անձնական, այսպես ասած, խնդիրը։ Մարտի 11-ից մինչև 14-ը Մարսը շատ լավ ասպեկտացիա կանի Նեպտունին, արևը կմիանա սեքստիլկանի Յուպիտերին եւ Պլուտոնին, ձեր դա կվերաբերի ձեր 5-րդ եւ 7-րդ տներին, եւ հնարավորություն կընձեռի հանդիպում կազմակերպել ձեր սիրելիի հետ, երեխաների հետ, ինչու ոչ, ընկերների շրջապատում ձեր կբերեք բարձր հեղինակություն եւ ազդեցություն կամ կստանաք լավ առաջարկ։ Մարտի 20-ին արևը մտնում է Խոյի նշան, դա ձեր 8-րդ տունն է, եւ 8-րդ տունը դա շատ հարմար ժամանակահատված է մեծ գնումներ կատարելու, որովհետև 8-րդ տանը դա նշում է մեծ գումարներն են, մեծ գումարները, թանկարժեք նվերները, ֆինանսական խնդիրներ կլուծեք, որովհետև կլինեն մեծ եւ եկամուտներ, եւ մեծ եկամուտներ եւ ծախսեր։ Մարտի 19-ին
տրանզիտ Մարսը կմիանա տրանզիտ Յուպիտերին, 22-ին այստեղ Մարսը կմիանա Պլուտոնին եւ իհարկե 29 մարտից միջև ապրիլի 6-ը այստեղ Պլուտոնը 25 աստիճանում եւ Յուպիտերը իրան կմիանա, դա ես նշել եմ արդեն միլիարդատիրոջ ասպեկտացիան է։ Եվ սիրելի կույսեր, քանի որ ուզում եմ սա նշել անպայման, քանի որ դա լինում է այծեղ ջուրի նշանում, այս միացումները լինելու են այծեղ ջուրի նշանում, նախ դա ձեր 5-րդ տունն է եւ հետո այդ երկու տները նշանները ընդհանրապես իրար եւ տները եւ նշանները իրար անում են շատ լավ տրիգոն, այսինքն շատ լավ ասպեկտացիա եւ հնարավոր է կատարվեն իրադարձություններ, որոնք մեծ երջանկություն կպարգևեն ձեզ կամ միգուցե ձեր երեխաները ձեզ հաճելի անակնկալ մատուցեն։ Մեծ է նաեւ այսպես ասած կալորի գումար շահելու հնարավորությունը։ Ես ուզում եմ զգուշացնել կույսերին, որ իրենք թունավորումից բոլոր դեպքերում զգուշ մնան։ Մարտի 21-ից 22-ը Մերկուրին միանում է, անում է միաժամանակ սեքսիլ և տրին հանգույցներին, իսկ դա նշանակում է, որ դուք լավ ինֆորմացիա կստանաք ձեր պարտներից, որտեղ դա 7-րդ տունն է և իհարկե Մերկուրին միանում է նաև Ուրանին, այսինքն անսպասելի դա ինֆորմացիա, անսպասելի լավ լուր կլինի, միգուցե դա լինի ձեր կնոջից կամ ամուսնուց կամ պարզապես գործընկերոջից։ Եվ մի շատ կարևոր փաստ եմ ուզում ընդգծել, մարտի 22-ին Սատուրնը դուրս մտնում է ջրհոսի նշան, ինքը դուրս է գալիս 5-րդ տանից ձեր սիրելի կույսեր եւ մտնում է 6-րդ տուն, այստեղ շոշափում է երեխաների թեման եւ ասեմ, որ այն կանայք, ովքեր այս երկու տարին ցանկանում են երեխա ունենալ, որտեղ ինձ էլ գրել են այդ թեմայով, բայց ինչ-ինչ պատճառներով դա չի ստացվել, հետաձգվել է, ապա ես ձեզ հավատացնում եմ, որ երբ Սատուրնը դուրս գա, որտեղ ինքը սահմանափակում է, ինքը փոքրացնում է այդ հնարավորությունները, դուրս գա եւ մտնի 6-րդ տուն, այդ ժամանակ արդեն միգուցե արդեն ամսվա վերջին ձեզ համար պարզվի, անակնկալ լինի, որ դուք սպասում եք երեխայի եւ այդ կերպ այդ հարցը լուծվի, եւ 6-րդ տանը այդ դեպքում արդեն ինքը ձեր պարտականությունները կսահմանափակի, աշխատանքը կսահմանափակի, փակվի տրամաբանորեն։ 24-ին կլինի նորալուսին ձեր 8-րդ տանը մարտի 24-ին և արևը երբ միանում է լուսնին, նորալուսնի ժամանակ, այստեղ ծնվում է մի նոր բան, և քանի որ դա 8-րդ տանն է, միգուցե ինչ-որ մի մեծ գումար ստացվի կամ ինչ-որ մի լավ նվեր կամ ինչ-որ մի լավ լուր ստանաք, դա էլ հնարավոր է, բայց ես ձեզ հիշեցնեմ, որ մարտի 26-ին արևը միանում է սև լուսնի հետ, նորից ձեր 8-րդ տանը, իսկ դա նշանակում է, որ դա կարող է ձեզ անհանգստություն պատճառել, ուստի ես ձեզ խորհուրդ կտայի, որ 24-ին, երբ 24, 25, 26, 27 ոչինչ չձեռնարկել եւ առանձնապես չանհանգստանալ, պարզապես այդ ժամանակահատվածը սպասեք թողանցնի, հետո նոր կձեռնարկեք այն, ինչ ուզում եք։ Իսկ 28-ին եւ 29-ին Վեներան, երբ այծեղ ջուրի նշանում Պլուտոնը եւ Յուպիտերը միանում են, չմոռանանք, դա միլիարդատիրոջ կամ միլիոնատիրոջ ասպեկտացիան է, 25 աստիճան նրանք միանում են, անում են Վեներան եւ այդ երկու մոլորակները անում են Տրին, այսինքն անում են շատ լավ ասպեկտացիա, այնպես որ 28-ին 29-ին իսկապես ձեզ դուք մեծ գումար կստանաք, շատ լավ ուրեմն ասպեկտացիա է։ Ես այս լավ նոտայով ուզում եմ ավարտել, սիրելի կույսեր, ձեր մասին մարտ ամսվա համար նախատեսված կանխատեսումը, եւ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ նրանք, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել բաց TV-ին, թող բաժանորդագրվեն, որպեսզի բաց չթողնեն ապրիլ ամսվա կանխատեսումները, եւ այսպես արդեն դուք ինֆորմացված կլինեք յուրաքանչյուր ամսվա համար։ Եվ թերևս այսքանով ավարտեմ ես, շնորհակալություն, առայժմ։ 1994 թվականին Sony ընկերությունը Ճապոնիայում ներկայացնում է իր առաջին հանրահայտ PlayStation խաղային համակարգն ու առայսօր հանդիսանում է աշխարհում խաղային համակարգերի արտադրության մեջ բացարձակ առաջատարը։ PlayStation-ը ապրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega-ն է։